Ինչ պաշտոնած ասած էլ, այսինքն դա լանցագործություն։ Դա ինչ աշխատանքություն էլ բանա, ձեզ համար մեծ ցավա, որ մարդ աշխատում է։ Բայց ասա ես քնտրենա, որ մարդ կանց աշխատանքություն ունի, դիմա։ Բայց ջայր տղա, աշխատի։ Իր առաջին աշխատատեղն է, չէ՞։ Չէ, առաջին աշխատանքը ուրիշ տեղ էլ աշխատել։ Դե գիտեք, ուղղակի շահարկումների առիթ դարձավ բոլորի մոտ աշխատանքը։ Դուք շահարկողը դուք եք, ձեզ առից բացիով աշխատում։ Բայց բանակից ազատված անձնական։ Չի ազատվել, չի ազատվել, գնալու է բանակարտային։ Հատ ասում էին ազատվել է բանակի, ինչ հատ ապետական։ Առավոտ շարջ ես գնա գործ, ինչ ես ուզում, բաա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